Evet, Cesar Gelici Uğurcan, Aysuris Xamem Xor, Hospital. Sa, xarev orta eğantat. Portumen mez... Portumen antat mez vaxas nelsteğ. Kınırayı kes mi datari, uarki reklaman çıtetsi. Az reklamları artan zizbisirin. Sıksetsin. Գխին եմ։ Մեզ խաղը շատ բանը։ Նորմալ սարկաշի, գխին կարացակ այն եմ։ Լավ։ Սես խաղը մի անգամ խաղացի։ Մի փորձս կարացա անցնեմ։ Գիտեի, որ ընելու է։ Բապշե վախենալ չեր։ Ես իմ այսիվ վեկանում ինչ-որ բանը կատարվում ու առակ ես վազում եմ, չի գիտեմ անցած անգամ ես տենց արի։ Հեսը ես իմ ինչ այդևից ես ընգնում աստատ։ Վերջ մտա տուն։ Ես դե բաբշե չեմ ուզում մտնեմ։ Սկի չգիտեմ է ինչ կնի որ մտնեմ։ Հաստատ սպանելու է։ Այսի միշտ վաղցն մանձը։ Բաս թոնձի։ Որը։ What is this? Սյո մտա ես դուրը, այվ վերև չի նմնել, պպզել կա, սիչ ձեներին։ Գիտեք ինչ ես գորջ չունեմ։ Սո լացի լացի իմ ամար մեկամ։ Ստել ես գորջունը։ Այս ես տեղեր ես վապշե չեմ մտնում։ Ստպոցում ունցր անվերջ սենյակը։
Вообще ваханым чер. Верч. Ավարտեցինք, ուսանք ձեր դուրը եկավ, չմոռնեք լայք դնել և բարձրագրվել. Բոլորին ստեսություն։